Բարև, եղբայր։ Ես Շամխորեցի եմ։ Ուրախ եմ, եղբայր։ Ստեղ եմ աշխատում, ապրում եմ ստեղ, առևտրի աշխատում։ Քանի տարի։ Ստեղ Վանաձորում քանի տարի է։ 12 տարեկան գնացել ներևա, սովորել տեխնիկումը 16, հետո համալսարան նրա տեղիք է։ Էդ ասինքն 70 թվականներին։ Հա, 78 Հա, լսում եմ, եղբայր։ Խանութում եմ հնի աշխատում, խանութում։ Շատ քնձոդեն երևի, բայց դե փողը հնի անկախ ա, չէ։ Հենց հիմա նա եկել է, դու եկել ես առևտուր, չէ։ Այդ փողը ես ումից վերն եմ բանկիցը։ Ինչի փողը։ Հենց հիմա 10 հազար դրամ դու առևտուր ես արել։ Հա։ Ու այդ գումարը տեսել չի։ Անկախի։ Հա, անկախի։ Որ պտի հետ նստի, Հա։ ինքը ավտոմատ քո քարտին նստում է։ Չէ, իմը չէ, Բա։ դա խանութի բան եմ ասում։ Խանութինը դե հաշիվ պտի ունենաք, հաշվին պտի նստի։ Բա հաշիվն էլ 5 օրից հետո ա տալի, 5 օր ես նստի, ինչքան տա որ։ 5 օրից ա տալի։ Հա, բանկ, հա։ Բանկի կառավարիչը ամենա բանկն ասում է թե Ոնց կարա 5 օրից տա։ Նկատի ունի, անկախիկ առևտուրը 5 օրից ա տալի։ Հա, իմը, իմը։ Ու այդ ճիշտն ասած մի հատ հետաքրքրվեմ։ Իմը ցավոտ է, ես այսքան ուզում էի քեզ գերեմ ասեմ, բայց դե Հասկացա։ Հասկացա։ Հիմի խանութում Ով կա ժողովուրդը։ Ասեմ ցավոտ է։ Ար Մանավազյանը ուր ա, մի հատ թող մոտենա, էլի։ Տիկին Մանավազյան։ Տիկին Մանավազյան։ Հաջան, հաջան։ Մանավազյանը։ Նայում եմ, նայում եմ, նայում եմ։ Այ մի հատ քեզ չրկեմ մեռնենք ջանի։ Բարի, բարի։ Լավ ես։ Մենք քեզ շատ ենք սիրում, մեռնենք քեզ, դու մեր Մանավազյանը ուր ա։ Մի հատ նկարվենք։ Ստեղ մի հատ հարց կա, է, կոնկրետ։ Տիկին Մանավազյան, մեր հարգելի քաղաքացին հարց է բարձրացնում, ասում է, որ անկանխիկ առևտուր են անում, ինքը խանութում է աշխատում, ինքը վաճառողն է։ Ասում է, փողը ինքը կարող է 5 օր հետո ստանա բանկից, տենց բան կա։ Տենց կլի։ Անկանխիկը որ անում են, իրանց հաշվին։ Ամեն ամսվանը հետո ստանում եք հաջորդ։ Չէ, չէ։ Հիմա ես որ այսօր գնացի իր խանութից առևտուր արի, անկանխիկ վճարեցի։ Ինքը փողեր է, երբ կարա վերջ, բայց Հեշտան, բայց չէ, դե ամսվա հաշվարկում են անում։ Ասում է 5 օր հետո են անում։ Մի հատ հələ խոսեք, էլի։ Մի հատ հələ պրոբլեմը հասկացեք։ Հաջան, հաջան, հաջան։ Խնդրում եմ էլի։ Եղբայր, մի հարցով էլի։ Էս, էս, այս, մի հարցով, մի հարցով։ Կառավարության որոշ բան մաս Համեցեք։ Ձեզ հետ խոսամ, որը ինձ է վերաբերվում, իմ նման մի հարյուրավոր հիվանդի։ Ես կրծքագեղձի քաղցկեղ ունեմ, չորրորդ փուլ։ Ահա։ Մի տղամարդ կանգնած շատ Տիկին Ավանեսյանն շատ ուր ա։ ուշ ա հանդիպում, Տիկին Ավանեսյան դիմում եմ երեկ։ Տեսա՞ք իրան հիմա Չէ, նոր։ չեմ տեսել։ Ես Ստեղ Ավանեսյանը ուր ա։ Ավանեսյանը թող մոտենա, էլի մի հատ։ Ուրեմն բաներից մի տարի ես բուժվում եմ։ Հա։ Ամեն 21 օրը մեկ 600 հազար դրամ ծախսել եմ։ Քիմիայի համար։ Հա, դեղերի համար։ Դրանցից մի դեղ է, պարոն Փաշինյան, ես ձեզանից գումար չեմ խնդրում ոչ էլ։ Մի դեղ է, մի դեղ է, ես իրանց Տիկին Ավանեսյան դիմում գրել եմ։ Մի դեղ է հերցեպցինը։ Անվճար կառավարության առողջապահության նախարարությունը տրամադրում է մեր նման հիվանդներին, բայց առաջի, երկրորդ, երրորդ ստադիայի։ Չորրորդին չի տրամադրում։ Ես ձեզ գրել եմ, դիմում, կարող է հիշեք, մեր Քոնյան Անդրանիկ։ Ես խնդրեմ եմ, մենք ինչով ենք մեղավոր, որ ասենք Չորրորդը ամենածանրն է, ամենածանրն է։ Պարոն վարչապետ, կուրս չեն ընդունում, իրանք միշտ են ընդունում, այսինքն եթե այս պարագայում ենք ինչ որ կարողանում ենք հաշվարկ անել, ամեն պացիենտին քանի հատ կարող ենք տրամադրել, այս դեպքում ոնց որ անընդհատ խմում են։ Քննարկեք, քննարկեք մի հատ։ 17 հատ տրամադրում եք։ Առաջի, երկրորդ, երրորդի, չէ։ Մեկ տարին 17 հատ։ Այդ 17 Ինչ անուն է։ Մի հատ այդ թխվածքը Ես գնամ են մնաց ասել էր, ես 3 տարի հետո Քարտեզ է։ Լեոնարդ, էս կոտրվում են արդեն։ Էս վերցրու, մի րոպե, էս կոտրված է, կոտրվածները մի կողմ դրեք։ Էս էլ քեզ։ Է, հա, էսա քարտեզ է։ Էս էլ քեզ քարտեզ։ Վայ, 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 վայ։ Մազը էդ ընկավ կոճակից մեջ։ Այդտեղ պրոբլեմը հասկացաք, չէ՞, ինչի մեջ է։ Այսինքն պետության համար կարևոր է, որ իր ծախսերը կանխատեսելի լինեն եւ ժամանակով լինեն։ Երբ որ արդեն դառնում է մշտական, այդտեղ արդեն մենք մի քիչ մոտեցումը փոխվում է, էլի, բայց կնայենք ընդհանուր հնարավորությունների մեջ։ Աշխատում եմ այս տարիքին, համ թոշակառու եմ, համ էլ Առողջություն եմ։ Հասկացանք մենք խնդիր, ի գիտություն ընդունեցինք, մտածենք։ Հա ջան, հա, չէ, ահա, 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 այ չնեղ, մի րոպե, բան, քարտեզ, քարտեզ։ Հա, ունեք, ունեք, ունեք։ Չէ, մի հատ ան դուք ձեռոքի։ Ահա, ձեռ։ Ես իմ ձևով սենց։ Ահա, հիմա կարանք նաև նկարել։ Տեսաք որ եղավ։ Հա, եղբայր։ Ինչ անուն է։ Նատալի, ինչ լավ անուն է։ Շատ ապրես, Նատալի ջան։ Ահա։ Ինչ։ Բանից, այս սրանից քարտ ես տվել ենք ձեզ։ Էս էլ Շատ շնորհակալություն, Վարչապետ ջան, Գործի չեք բա դուք։ Այսօր չէ։ Ջայել ջան, մի հատ նկարվի։ Վարչապետ։ Քարտեզը։ Լավ ա գործերը։ Հա, գոհ եք, աշխատում եք, նկարվենք։ Բայց ստեղ եք դուք աշխատում, հա։ Լավ եղեք, լավ եղեք։ Հայ մեծ, հայ մեծ։ Բարի։ Բարի, ջանիդ մեռնեմ, ջանիդ մեռնեմ։ Փաշինյան ջան, նկարի։ Հա, դուր մի հատ։ Բաս։ Սենց, մի հատ իմ ձեռով սենց։ Հայ մեծ, հայ մեծ, живой, հայ մեծ, նկարի։ Ահա, անմահացանք։ 100 տարի պիտի է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հա ջան։ Համեց։ Ուրեմն խնդիրը ու հարցը ուրիշ ձևի է։ Բազմաբնական շենք կա Վանաձորում։ Վանաձորում, այո։ Այդ խնդրի հարցը ոնց կարելի է լուծել։ Ինչն է 37 տարի է այդ հարցը Ինչն է, իսկ հարցը ինչն է։ Սենց ասեմ, քանդված է, Վթարային, հա։ Վթարային է, կարող եմ ցույց տամ նկարները, վթարային, մենք հիմա վթարային շենքերի հետ կապված մեր նախընտրական ծրագրում կետ ենք մտցրել։ Մենք պատկերացնում ենք սենց, որ պիտի այնքան շահագրգռություն ստեղծենք, որ ներդրողը գա, ձեզնից ասի, այդ շենքը դեմոնտաժ անենք, տեղը նոր շենք սարքենք, այդտեղ է ձեզ նոր տներ տամ։ Էդ ա լուծումը, ուրիշ լուծում ես չեմ Իսկ ասենք, եթե տունը ասենք պետական է, սեփական չէ։ Պետական է։ Հա։ Ոնց է պետական։ Պետական է տունը։ Ոնց է պետական։ Հիմնական շենքի հետ է, Հա։ Բա ոնց է պետական, հիմա պետական։ Բալանսի վրա տներ լինում է, Հա։ վարչապետ, որ համայնքային բալանսի վրա է։ Դե այդ չեմ, այդ արդեն համայնքը ով սեփական տերը, ով այնքը պիտի լուծի այդ հարցը։ Դե այն վաղ սեփականություն որոշել ու ումար որ կա սեփականություն։ Երեխեք ջան, բարի։ Կարող եմ ձեր հետ նկարվել։ Մտքիս հետ նկարվել եմ արդեն։ Լավը չի եղել նկարը, հա։ Լավը, ուզում ես էլի նկարվենք, հա։ Ոչ։ Չէ, չէ, դա համատիրության շենք է։ Չէ, որ համատիրություն։ Շնորհակալություն։ Մի հատ օրդեր ա դա։ Խված։ Ոչ, Գրիվայդուր 6։ Էս էլ քեզ։ Քեզ հետ, բայց արդեն որ երկրորդ, չէ, ճիշտ է։ Նա ստուգ եղավ, գոհ ես նկարից։ Լավ ա, հաստատ։ Դե լավ եղի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք։ Դուր քարտեզ։ Ես ձեր շուտվանց ուզում տեսնեմ։ Ինչ թեմայով։ Փաշինյան Աշոտի կինն եմ, ձեր բարեկամ, մի անգամ եկաք, իրը ինքը մահացավ Փաշինյան Աշոտը։ Որ Փաշինյան Աշոտը։ Իջևանի Սևքարի։ Մի անգամ եկաք շուկա։ Հա։ Հա, ինքը մահացավ, իր նպատակն ձեզ տեսնել, դրա համար ես եկել եմ ձեզ տեսնեմ, որ ոնց եք։ Բայց դուք Իջևան եք ապրում, թե։ Չէ, ստեղ, Կիրովական, հա, շուկա եկաք, շուկա։ Եղավ, եղավ։ Մի հատ կուզեմ նկարվել։ Մի բառ ունեմ ասելու, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Ես մի րոպե քարտեզ նվիրեմ ձեզ։ Պարոն Մաշկո, Սիրուս աստղ ես նորվա գլխին, Սիրուս, Սիրուս աստղ։ Դրա իմ տղեն էլ ա ձեր կողմից Երևան, ասավ մամ գալու ա պարոն Փաշինյանը կգնաս մոտը, դրա համար եկել եմ։ Մի հատ էլ ձեզ մի հատ կփակցրել եմ ստեղ։ Մի հատ Է, թողնեք, մագնիսը կընկնի, մի րոպե։ Մի րոպե, այս մագնիս կա վրեն։ Հա ջան։ Թոռնիկի համար տանեմ։ Էս էլ ա, այն մյուս խմ։ Մի հատ Աշոտիկի համար տանեմ, թոռնիկիս համար։ Մի հատ էլ թոռնիկի համար։ Աշոտիկի համար։ Այն նկարի, նկարի, ճիշտ է, Մեր մարզպետը Սիրուս աստղն է, մեր նորվա գլխին։ Շատ լավ, Վարչապետ ջան, Սիրուս Ոնց որ դուք եք լավը, ոնց է մեր մարզպետը։ Շատ լավ, այնտեղ մի Մի հատ բարև ձեզ, բարև ձեզ, Մենք շնորհակալություն հայտնենք ձեզ։ Ես եմ Շատ ուրախ ենք, մեր մարզպետից անչափ գոհ ենք։ Շնորհակալ եմ, լավ եք։ Ես ձեզ։ Քիչ հետ ձեզ։ Ես ձեզ։ Պարոն Փաշինյան, կարամ մի բան ասեմ։ Հա, եղբայր, ես ձեզ։ Պարոն վարչապետ, կարամ դիմեմ։ Հա, ես։ Ուրեմն 2024 թվականի ջրհեղեղից տուժվել է մեր Ալավերդի։ Չէ, Տաշիրում։ Տաշիրը։ Մեր տունը, այո։ Բա նոր Տաշիր էինք, ինչի՞ չեկաք։ Երկու տունը գտնվել են իրար կողքի, երկու եղբայրներն է, ուրեմն մի տունը փոխհատուցում ստացել է, իսկ մյուսը ոչ։ Ինչի՞։ Նամակ ուղարկել ենք ընդհուպ նաև ձեզ, բայց մեզ պատասխանը եկել է, որ վերջին մի տարում հաշվիչի ցուցում չի գրանցվել, տունը գրանցված է կեսուրիս անունով, ուրեմն երկու եղբայրները զինվորական են, մենք այնտեղ չենք բնակվել, դա է եղել պատճառը։ Բայց երկար տարիներ տարբեր Սեփականության վկայական կա։ Այո, այո, կա։ Փաստաթղթերը։ Կա, Ես խնդրեմ մարզպետարան դիմում տվեք։ Սենց չեմ ոտի վրա չեմ կարող։ Անիման պատասխաններ ենք ստացել, տվյալ պատճառաբանություններն են եղել, որ Մենք ձեզանից շատ գոհ ենք, պարոն Շնորհակալ եմ, Փաշինյան, ես էլ եմ։ ճանապարհները սարքվել են, մեր մարզպետից էլ ենք վերջապես Էս ասում 42 ճանապարհ է սարքվելու Վանաձոր։ Դպրոցները վերանորոգվել Ինչի քանի ճանապարհ կա Վանաձոր։ Հիմնականում բոլորը։ Դե 42-ը որ սարքվի, բարև ձեզ։ 42-ը որ սարքվի, այդ տեղա որ Մեր քաղաքապետն էլ է շատ լավ։ Պարոն Փաշինյան, գոհ ենք ձեզանից, Մի քանի անգամ գրել եմ, բայց չեք պատասխանել ձեր էլեկտրոնային հասցեին։ 34 տարի Ինչ թեմայով։ Մենք Տոմիկը մենք ապրում 34 Հա, գիտեմ, ձեր անունը ինչ է։ Հեղինե Սիրադեղյան։ Հա, կարդացել եմ ես ձեր նամակը, մակագրել եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը, այստեղ տիկին Սիրադեղյան, տեսեք ինչու է խնդիրը։ Մենք այտենց նամակներին անդրադառնում ենք հետեւյալ տրամաբանությամբ։ Ես առաջին նամակը ուղարկում եմ ստուգելու պետությունը քաղաքացու նկատմամբ պարտավորություն ունի, թե չունի։ Եթե պարտավորություն չունի, Մեր պատկանում է Շորկին, Չէ, նկատի ունեմ, տեսեք, եթե պետությունը պարտավորություն չունի, հիմա մենք մեր նախընտրական ծրագրում կետ ենք ներառել սոցիալական բնականաշինության մասին։ Հələ քաղաքացիներ կան, որոնց նկատմամբ պետությունը պարտավորություն ունի, հələ իրանց հարցերը չենք լուծել։ Իրանց հարցերը մի հատ պետք է լուծենք, ավարտենք, հետո նոր մտածենք մյուս խմբերի մասին։ Ցավում եմ, բայց դա իրադրությունը։ Բարև ձեզ։ Ոնց է։ Իհարկե, կարելի է, ես Շատ շնորհակալություն։ Ասեք, խնդրում եմ։ Ես ձեզ Facebook-ում դիմել եմ անձամբ ձեզ գրավոր Բենզալը Ցակայանի հետ կապված։ Եվ Որ Բենզալը Ցակայանի։ Հալաբյան 2։ Իմ Facebook-ի էջինը օգնականներն են կարդում, ես անկեղծ։ Պատասխանել եմ իմ հարցը։ Ո՞վ ա պատասխանել։ Ինչ որ Այծեմնիկ Օհանյան, Հա, այդ որը որ դեռ աշխատական հարցը լուծված չի։ Ես համայնքապետարան էլ եմ մտել, մեր համայնքապետը Բայց այդ հարցը լուծման ենթակա է։ նշել է, այո, նա Ինչ ա եղել։ Շատ մոտ է։ Շատ, Այսինքն հա, ավել հա, ձեր տնից բենզակալուն կամ այո, մոտ է։ մասնակի իմ տարածքը Դե տենց է, եւ պրոբլեմ։ տակից, եւ վրայից։ Եվ տենց Կապ չունի, ինչ օրենք խախտումով եղել է, Շատ չէր լավ, կարելի։ կնայենք։ Խնդրում Գիտեմ, եմ բայց ուղղակի, գիտեմ, տենց տան պրոբլեմ։ մեջը Էս գազի ինչ լավ հոտից տղա է։ խեղդվում ենք, բենզինը Էս ինչ լավ տղա է։ Ինչ է դրա տերը Հա, եղբայր, պիտի աշխատի։ Ես առաջարկ, եթե կարելի է ձեզ Երկուշաբթի օրը գրավոր դիմում տվեք մարզպետարան։ Ես դիմել եմ, ձեզ էլ եմ մակագրել։ Բայց այդ պրոբլեմա, մեծ պրոբլեմա, այդ մինչև դատարանով, բանով։ Հենց ինք էս մարդն է այդ հարցերով զբաղվողը։ Բա ինչ ենք անում։ Չէ, գիտեմ, գիտեք, տենց հանրապետությունում խնդիրներ կա, ու մենք ճիշտ է Երևանում ահագին դեմոնտաժ է, չէ՞։ Հա? Երևանում 54 հատ բենզալցակայան ինքը տեսչական մարմինների ինքն է այդ հարցերի լուծողը։ Բայց մենք դեպքեր էլ ունենք, որ գնում ենք տենց իրավիճակ, հետո պարզվում է, որ շենքը կառուցվել է հետո, ասենք, գազալցակ։ Իմ հարցը ես կարող եմ ասել։ Հա, բայ, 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 քեզ բան ունենք։ Այ իսկապես, այ ամենաճիշտ մարդը ինքն է, որ այդ հարցով զբաղվում է։ Որ իրան Չէ, չէ, բայց իսկապես, ես որ ձեր նամակը կարդամ, ես իրան եմ գրելու, մակագրելու, որ այս հարցը ասաց, ես արտոնագիր չեմ տալիս, գործ չունեմ, բայց Ինք համայնքապետն էլ չի այդ հարցը լուծում, ինքն է ամենաճիշտ Հետո իրան դատի տվին, դատն է գրեց։ Ով, այդ բենզակ, դե, բա տիկինը գիտի դրա մասին։ Դե որ դատը հաղթել են, էլ ինչ կարանք անենք։ Ձեր հայտարարած անհուսալի վարկերի ծրագրով կարող եմ հանդիսացել, բայց մի կան այն տուգանքները, որ նախատեսել եք, չի զիջում։ Հիմնական գումարը 1 միլիոն է։ Չէ, իմ հիմնական գումարը 299, 299 հազար։ Հա, Վախի չի զիջում։ Դառել է 800 քանի հազար։ Ես Բայց ոնց կարա տենց բանել մի։ 4 ամիս Մի հատ զբաղվեք էլի։ Մի հատ զբաղվեք էլի։ Էլ եմ ասել 4 Չէ, ամիս վճարեցի, տեսա, չեն զիջում, ես Չէ, պետք է զիջեն։ Դուրս եկա, որ Էդ լավ չի եղել։ Գիտեմ, որ լավ չի Էդ լավ չի եղել։ 13 Բայց ամեն դեպքում աշխատանքից դուրս գալը ճիշտ չէր, էլի ինչի եք աշխատանքից դուրս գալիս։ Ոնց որ արդեն պրինցիպ ընկանք իրար։ Պրինցիպ ընկելը այդքան էլ ճիշտ բան չէր, առավել եւս այդ ձեզ սպասեցրել եմ, եկեք։ Ուզում եք նկարվեք, չէ՞։ Եկեք։ Հետևողական ելեք, այս զիջումներն անեն, ես նորից կգրանցեմ։ Մի հատ քարտ ես։ Կպցնեմ մի հատ նորից։ Հա, կապրեք շատ։ Հա, պետք է գնանք արդեն։ Կփորձեք Ջորջ ջան, արդեն մեր էլ է շատ մարդ սպասում։ Բա ինչ ա։ Տեսել եմ մարդիկ որ ստեղ եկան։ Բա հələ ստեղ այնքան մարդ կա։ Եթե բանա մի 10 րոպե կարանք ընդ Սենց անեմ։ Բա հաճույք։ Տեղավ։ Ապրեք շատ։ Լավ է։ Հա, եղբայր։ Մի հատ էլ, մի հատ էլ, մի հատ էլ։ Այդ հարցը լուծում կտվես։ Ինչ, հա, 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 եղբայր։ Իսկ բանից, այն մյուսից կա։ Գնացել էր։